Սեպտեմբերի 26-ին նշվելու է Ստեփանակերտի օրը եւ քաղաքի անվանակոչման 97-րդ տարեդարձը։ Քաղաքապետ Դավիթ Սարգսյանի հանձնարարականով ստեղծվել է տոնական միջոցառումների կազմակերպման հանձնաժողով, որն արդեն իսկ հաստատել է մայրաքաղաքի օրվա միջոցառումների ցանկը։ Դրանք բոլորը կազմակերպելու են պարետի որոշումների համաձայն։ Առաջին անգամ փորձում ենք Ստեփանակերտի Ստեփան Շահումյան անվան ուրեմն այգում Պուրակում Ստեփան Շահումյանի հուշարձանը ձևավորել գեղեցիկ եւ տոնական, որպեսզի տրամադրություն փոխանցվի մեր բնակիչներին, ստեփանակերտցիներին։ Մինչ տոնական օրը քաղաքապետարանի տարբեր բաժիներ մրցույթներ են հայտարարել, դրանց մի մասը ամփոփվելու է վաղը, մյուսները սեպտեմբերի 26-ին։ Այսօր կամփոփվեն մրցույթներ իմ ճկնախ Ստեփանակերտ թեմայով, որը որ իրականացվել է առցանց, վաղը քաղաքապետարանի տարածքում կանցկացվի նկարչության մրցույթ։ Մրցույթի նպատակը երեխաների երևակայության միջոցով մայրաքաղաքի այսօրվա եւ ապագայի պատկերներ ստանալն է։ Տոնական միջոցառմանը կլինեն նաեւ անակնկալներ։ Նկարչության թեման կլինի Ստեփանակերտը իմ աչքերով։ Վաղը կամփոփեն այդ արդյունքները եւ կպարգեւատրեն այն բոլոր երեխաները, ովքեր որ ակտիվ են եւ ովքեր որ իրոք սիրում են եւ գեղեցիկ են տեսնում մեր Ստեփանակերտը։ Տոնին ընդառաջ կպարգեւատրվեն այն քաղաքացիներն ու մասնագետները, ովքեր ընթացիկ տարում սերտ համագործակցում են քաղաքապետարանի հետ կամ աջակցել են հանրապետության զարգացմանը։ Այս տարի մայրաքաղաքի տոն օրը համընկել է Մեծն Կոմիտասի ծննդյան օրվան։ Երաշտական դպրոցի սաները տոնական համերգ են նախատեսում, մարզական միջոցառումներ ևս կլինեն։ Փոքրիկ տոնական համերգ Էլի Բացոթյա կկազմակերպեն երաշտական դպրոցի տարածքում։ Եվ ասեմ, որ մեզ սպասում են էլի մարզական միջոցառումներ, որոնք որ անցկացվեն Ստեփանակերտի էլի տարբեր քաղաքի տարբեր տեղերում, շախմատի մրցույթը շախմատի դպրոցում կանցկացնենք, ֆուտբոլի մրցույթը թիվ 1 դպրոցում, թեթև ատլետիկայի մրցույթը կլինի մեր մարզադաշտում։ Եվ իհարկե կպարգևատրվեն ամենա երեխաները։ Սուրեն Թամրազյանն ասում է, որ միջոցառումները այսքանով կեզրափակվեն, սակայն ստեփանակերտցիներին այլ անակնկալներ ևս սպասում են։ Անգամ արտակարգ իրավիճակի պայմաններում քաղաքապետարանը ավանդույթի համաձայն շնորհավորելու է այն զույգերին, ովքեր ամուսնանալու են հենց այդ օրը, ինչպես նաև շնորհավորանքներ են ստանալու մայրաքաղաքի օրը ծնված ստեփանակերտցիները։ Դիանա Սարգսյան, Արտավազ Գրիգորյան, օր։